Այսօր պիտի փորձենք խոսել Քրիստոսի առակների մասին։ Կսկսենք մի շարք եւ կփորձենք հնարավորինս խոսել Քրիստոսի առակների մասին ըստ հերթականության։ Ամեն հանդիպման ժամանակ առնվազն մեկ առակ կփորձենք միասին ուսումնասիրել։ Բայց մինչև այսօրվա առակին անցնելը, ես կուզեմ շատ կարճ ձեզ ներկայացնել, թե ինչ է առակը առհասարակ։ Բառը ինքնին արդեն մեզ հուշում է, առակը, այսինքն աչքի առջև։ Սա նշանակում է, որ մենք խոսում ենք կամ խոսելու ենք մի երևույթի մասին, որը ինչ-որ բան, ինչ-որ պատկեր, ինչ-որ խորհուրդ պիտի մեր աչքի առջև բերի, որ մենք նկատի ունենանք մեր ամբողջ կյանքի ընթացքում։ Եվ շատ հաճախ առակները ոչ իրական պատմություններ են, եւ ընդհանրապես այս ժանրը, գրական այս ժանրը կար մինչև Քրիստոս, այնպես չէ, որ Քրիստոսի ժամանակ միայն ծնվեց գրական այս ժանրը։ Քրիստոսից առաջ էլ մարդիկ առակներով խոսել են, պատմել են առակներ Քրիստոսի ժամանակ, Քրիստոսից հետո է, եւ ինքը Քրիստոս իր երկրային կյանքի տարիներին շատ ավելի հաճախ օգտվեց այս ժանրը, իր միտքը, իր մտածումները մարդկանց և հատկապես երկրի արքայության խորհուրդը մարդկանց փոխանցելու և մարդկանց բացահայտելու համար։ Ինչու Քրիստոս առակներով խոսեց մարդկանց հետ։ Շատ հետաքրքիր մի բան գրեցինք։ Տեսեք, պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, երբ որ ես ինչ-որ մեկին մի բան եմ ասում, ինչ-որ մի բան եմ պատմում, շատ կոնկրետ ինչ-որ մի բան եմ պատմում, եւ ես նույն բանը այդ մարդը պատմում եմ մեկ ուրիշին, նա մեկ ուրիշին, եւ այսպես վերանացի իմ ասածը փոխանցվում է մեկից դեպի մյուսը, բայց որպես կանոն իմ ասածը մինչև 10-րդ մարդը կհասնի, շատ բան մեջը կարող է փոխված լինի, շատ բաներ ձևափոխված։ Ես այսպես ասած լինեմ, ասեմ, մինչև 10-րդ մարդը իմ ասածը հասնի, լավ, ուրիշ բան կարող ստացվել, լրիվ հակառակ բան նույնիսկ կարող ստացվել, եւ իմ ասածին լրիվ հակառակ մի բան։ Սա հատուկ է, գիտեք, մարդկային մեր կյանքում սա այդպես է, եւ մենք շատ հաճախ այս երևույթի հետ ունենում ենք խնդիր, որովհետեւ մեկ էլ տեսնում ես, ասում են, գիտես, դու այս ինչ բանն ես ասել, երբ որ փորձում ես պարզել, ստացվում է այնպես, որ բերնեբերան քո ասածը փոխանցվել հասրա ինչ-որ դիտեր, աղավաղված, փոփոխված, եւ պարզվում է, դու իրականում նման բան չես ասել, պարզապես, եւ սա իրականում ինչ-որտեղ նաեւ բնական, իհարկե ոչ դրական իմաստով, բայց բնական է, սա մարդկային մեր կյանքի հատուկ մի երևույթ է։ Ուրեմն, ինչու Քրիստոս խոսեց առակներով։ Հիշենք, որ Քրիստոսի երկրային կյանքի տարիներին չկային զանգվածային լրատվական միջոցներ, չկար ինտերնետ, չկար հեռուստատեսություն, չկային ձայնագրող սարքեր, որ Քրիստոս այդ ամեն ինչը ձայնագրել, նկարահանել, գրվել ինչ-որ մի տեղ, տպագրվել, եւ դա ամփոփող տարիների ընթացքում մնար։ Ուրեմն Քրիստոս խնդիր ուներ իր ասելիքը, բուն ասելիքը, ինչ որ կերպ փաթեթավորված ներկայացնել մարդկանց, որ ինչքան էլ արտաքին շապիկը չփոխվի, ներսում այն ինչ որ իրականում կա, հանկարծ դա չփոխվի, այլ նույնությամբ փոխածվի սերնդե սերունդ։ Չէ՞ որ ինչպես որ արդեն ասեցի, վերանացի փոխածվող միտքը, խոսքը շատ հաճախ այսպես ժամանակի ընթացքում եւ բերնեբերան փոխանցվելուց հետո փոխվում է։ Իսկ Քրիստոս հասարակ բաների մասին չէ խոսում։ Քրիստոս սովորական եւ առօրյա կենցաղային բաների մասին չէ խոսում։ Քրիստոս մարդկանց չէր ասում, ինչպես հաց ուտեք,
ինչպես կենցաղավարուտ, կենցաղային կյանքում, ինչպես բարբեք տարբեր իրավիճակներում։ Քրիստոս խոսում է շատ ավելի բարդ եւ շատ ավելի կարեւոր իրականության մասին։ Քրիստոս խոսում է երկնքի արքայության, մարդու փրկության, չարից ազատագրման մասին։ Եվ խոսում է նաեւ Աստծո գտասրության, Աստծո ողորմության մասին։ Եվ այն ինչ որ Քրիստոս իրականում ասում է, շատ կարևոր է մարդկանց համար։ Եվ նույնքան կարևոր է, որ Քրիստոսի ասածը չփոփոխվեր, չնենգափոխվեր։ Տեսեք այսօր նույնիսկ Սուրբ Գիրքը, որը գրված, հրատարակված, հաստատված կանոն ունի, բայց նույնիսկ այսօր Սուրբ Գիրքը տպագրվելիս փոփոխություններ են ենթարկում, շատերը կամայականորեն, և դրանք բնականաբար աղանում են աղանումները։ Եթե մենք չունենանք բնօրինակ, չունենանք մեր ընկալյալ, մեր պաշտոնական տարբերակը, մենք վաղը մյուսօր չպիտի կարողանանք ապացուցել, որ Սուրբ Գրքում տեղ գտած այս փոփոխությունները օրինական չեն և իրականության չեն համապատասխանում։ Բարեբախտաբար մենք ունենք այսօր այդ հնարավորությունը, փաստելու, որ դրանք սուտ հրատարակություններ են կամ աղավաղված հրատարակություններ, ինչպես ասենք Եհովայի վկաների նպատակած աստվածաշունչը և առհասարակ բողոքական եկեղեցիներից ծնված աղանները, որոնք երբեմն որոշ փոփոխություններ կատարում են իրենց Սուրբ Գիրքը տպագրելիս։ Եվ հետևաբար, վերադառնալով Քրիստոսի խոսքին, ուրեմն Քրիստոս շատ կարևոր պատկան ունի փոխանցել մարդկանց։ Եվ Քրիստոսին պետք է, որ ինքը ինչ որ կերպ փաթեթավորի այդ ասել ինքը, իր բուն պատկանը, որ ինչքան է, որ մարդիկ ու զրան ձևով փոխեն, բուն պատկանը երբեք չկարողանան փոխել։ Մյուս հանգամանքը, որ Քրիստոս տարակներով խոսեց, այն էր, որ եթե ծանոթ եք նոր գտակարանին, կփաստեք ինքներդ էլ, որ Քրիստոս անընդհատ հրեաների, ավելի ճիշտ փարիսեցիների քննադատության կենտրոնում էր, ուշադրության կենտրոնում էր, այսինքն անընդհատ ընտրում էին առիթ, որպեսզի Քրիստոսին ինչ-որ բանի մեջ մեղադրեին։ Եվ այստեղ հաճախ հրեական իրականության մեջ այս ժամանակ, եթե Քրիստոս շատ ուղիղ խոսեր, շատ կոնկրետ, շատ ուղիղ խոսեր, շատ բաց խոսեր, այս դեպքում արդեն փարիսեցիները շատ ու շատ առիթներ պիտի ունենային Քրիստոսին մեղադրելու և ավելի շուտ, ավելի հեշտ նրան մահվան դատապարտելու։ Իսկ երբ որ Քրիստոս խոսում էր առակներով, հասկանում էին շատ հաճախ, որ դա իրանց է վերաբերում Քրիստոսի այդ խոսքը։ Քրիստոս ուղիղ չէր ասում, դու այսպիսին ես կամ դու այնպիսին ես, օրինակներով կամ առակներով, բայց իրենք շատ լավ հասկանում էին, և երբ որ փորձում էին ինչ որտեղ Քրիստոսին մեղադրել, Քրիստոս կարողանում էր նրանց լարած այդ թակարդը բացահայտել, և երբեք չէին կարողանում Քրիստոսին ինչ որ հարցում մեղադրել այս դեպքում։ Մյուս կարևոր հանգամանքը պետք է ընդգծել, որ առակը նաև հետաքրքրություն առաջացնող մի երևույթ է, այսինքն մարդու առիթ է տալիս մտածելու, ինչ է ուզում սա ասել, ինչի համար այս օրինակները, ինչի հենց այս օրինակը, ինչի հենց այս տարբերակը առակի մեջ, և առիթ է տալիս հարցնելու, ինչպես որ առաքյալները հետո մոտենում էին Քրիստոսին, ասում թե վարդապետ, ինչ է նշանակում այս առակը, որ դու պատմեցիր, ինչպես որ շատ նման օրինակներ մենք տեսնում ենք ավետարանում։ Հետևաբար, տեսեք, մենք այսօր պիտի փորձենք խոսել Սերնացանի առակի մասին։ Առակ, որը երևի թե շատ պարզ է, բացատրելու առումով մեծ խնդիր պիտի չունենանք հասկանալու առումով նաև, որովհետև Քրիստոս ինքը արդեն իսկ ավետարանում մեկնաբանում է այս առակը, բացատրում է, թե ինչ է այս առակի մասը։ Բայց նույն Սերնացանի առակին անդրադառնալով, Սերնացանի առակը օրինակ վերցնելով, տեսեք, այն ինչ որ Քրիստոս ուզում էր ասել այս առակով, մինչև հիմա դրա իմաստը չի փոխվել, իր բուն ասելիքը արդեն 2000 տարի երբեք չի փոխվել, որտեղ այդ շապիկ և կաղապարը, առակը որպես շապիկ և կաղապար,
Bun imasta bahbanela minchev aisor. Haskanali e yes inch em usum asel. Ուրեմն փորձենք նախ կարդալ Սևնացանի առակը։ Նույն օրը Հիսուս տնից դուրս եկավ և գնաց նստեց լճի եզերքին։ Նրա շուրջը մի այնպիսի մեծ բազմություն հավաքվեց, որ նա նավակ մտավ և նստեց այնտեղ։ Իսկ ամբողջ բազմությունը կանգնած մնաց լճի եզերքին, և նա առակներով շատ բաներ էր նրանց սովորեցնում և ասում։ Մի սերմնացան ելավ սերմցանելու։ Երբ նա սերմանում էր, հատիկների մի մասը ընկավ ճանապարհի եզերքին։ Եվ թռչունները եկան ու կերան նրանք։ Ուրիշ հատիկներ ընկան ժայռոտ մի տեղ, ուր շատ հող չկար։ Եվ քանի որ հողը խորություն չուներ, իսկ ույն բուսան, բայց երբ արևը ելավ, խանձվեցին, և քանի որ արմատ չունեին, չորացան։ Ուրիշ հատիկներ ընկան փշերի մեջ, և փշերը բարձրացան և խեղդեցին դրանք։ Իսկ ուրիշներն էլ ընկան լավ օդի մեջ, և պտուղ տվեցին մի մասը, մեկի տեղ 100, ուրիշները 60 կամ 30, ով լսելու ականջ ունի թող լսի։ Ապա աշակերտները մոտեցան Հիսուսին և ասացին. Ինչու ես առակներով խոսում նրանց հետ։ Հիսուսը պատասխանեց նրանց. Դուք պետք է գիտենաք Աստծո արքայության գաղտնիքները, բայց ոչ նա, որովհետև ով ունի, նրան պիտի տրվի ավելիով, ով չունի, նրանից պիտի վերցվի ունեցած փոքր բաժիններ։ Դրա համար է, որ ես առակներով եմ խոսում նրանց հետ, որովհետև նայում են, բայց չեն տեսնում, ականջ են դնում, բայց չեն լսում ու չեն հասկանում։ Այսպես է իրականում նրանց նկատմամբ Եսայում մարգարեությունը, որ ասում է. Անդադար կլսեն, բայց չեն հասկանա, շարունակ կնայեն, բայց չեն տեսնի, որովհետև այս ժողովրդի միտքը թանձրացել է, նրանք խցել են իրենց ականջները և փակել են իրենց աչքերը, որպեսի չլինի, թե իրենց աչքերը տեսնեն և ականջները լսեն, մտքերը հասկանան ու դարձի կան, և ես բժշկեմ։ Բայց երանի ձեր աչքերին, որովհետև տեսնում են, և երանի ձեր ականջներին, որովհետև լսում են։ Ասում եմ ձեզ, որ շատ մարգարեներ և արթարներ հապակեցին տեսնել ձեր տեսածները, բայց չտեսան, և ցանկացան լսել ձեր տեսածները, բայց չլսեցին։ Ուրեմն լսեք, թե ինչ է ուզում ասել Սևնացանի առակը։ Ճանապարհի եզերքին գտնվող հողը, որի մեջ ընկավ սերմը, նման է այն մարդուն, որը լսում է Աստծո արքայության մասին քարոզությունը, բայց չի հասկանում, և չարը գալիս ու հափշտակում է նրա սրտում սերմանվածը։ Ժայռոտ հողը նման է այն մարդուն, որը Աստծո խոսքը հազիվ լսած ուրախությամբ ընդունում է այն, սակայն սերմն արմատ չունի իր մեջ, այսինքն նա հավատում է մի որոշ ժամանակի համար։ Եվ երբ նեղության և Աստծո խոսքի համար հալածանքների ենթարկվի, իսկ ույն կգործնի ժամանակը։ Փշերով ծածկված հողը նման է այն մարդուն, որը լսում է Աստծո խոսքը, բայց երկրային կյանքի հոգսերը և հարստության դրախույները խեղդում են այդ խոսքը, որ անպտուղ է մնում նրա մեջ։ Իսկ լավ հողը նման է այն մարդուն, որ լսում է Աստծո խոսքը և հասկանում և պտուղ է տալիս մեկի փոխարեն 100, մեկի փոխարեն 60 և 30։ Ուրեմն, ինչպես որ բոլորը դեռ լսեցիք առակը և առակի մեկնությունը, Քրիստոս, կարծում եմ, շատ հստակ և շատ կոնկրետ մեզ տալիս է առակի, առակն է պատմում մեզ և նաև տալիս է առակի բացատրությունը։ Հոգևոր մեր կյանքի համար շատ կարևոր է այն հանգամանքը, որ փորձենք հաճախ անդրադառնալ Քրիստոսի այս պատգամին և առակի այս խորհրդին։
որովհետև առաջ ինչպես որ արդեն հստակ է, եւ ունարակից եւ արդեն Քրիստոսի տված բացատրությունից, խոսքը առաջ ամբողջությամբ Աստծո խոսքի մասին է, որը սելմանվում է յուրաքանչյուրի սրտերին։ Եվ Աստծո խոսքը միշտ չէ, որ նույն չափով է պտուղ տալիս մարդկանց կյանքում։ Նախ առաքի տեխնիկական մասին խոսեմ անդրադառնալ։ Ասում է Քրիստոս նստեց տավակը, ժողովուրդը մնաց սահմանին, ծովի եզերքին, նավակը մի քիչ հետ գնաց և Քրիստոս նավակի վրայից խոսեց։ Նախ սա հարմար էր, որովհետև ժողովուրդը մարդկանց ոչ բազմությունը չէր նեղում կամ անհանգստացնում Քրիստոսին, և երկրորդ կարևոր բանը, գիտեք, կարծում եմ բոլորը դեր, որ ջրի վրա ձայն ավելի լավ արձագանք և ավելի տեղացնում, հետևաբար Քրիստոս նաև օգտագործեց այս հնարավորությունը, որպեսզի իր ասելիքը, իր խոսքը հասնի բոլորին, և սա արդեն մի տեսակ ժեստ է, որ Քրիստոս իր իսկ օրինակով մարդկանց ցույց տվեց, որ իր կամքն է, որ իր խոսքերը հանգրվանեն յուրաքանչյուր մարդու սրտին և պտղաբեր լինեն այդ մարդու կյանքում։ Իհարկե, կյանքը ցույց է տալիս, որ միշտ չի, որ այդպես է լինում։ Նույն մեր օրինակին, եթե մենք նայենք, և մենք էլ միշտ չի, որ լսում ենք Աստծո խոսքը, բայց ըմբռնում, հասկանում և իրագործում։ Ուրեմն մեզ համար սա շատ կարևոր է, առակը իր այս պատկանով մեզ համար շատ կարևոր է։ Եվ սա ամեն օրվա խնդիր է, որը դրված է մեր առաջ։ Մենք ամեն օր խնդիր ունենք ընդրություն կատարելու, հետևել Աստծո կամքին և Աստծո պատկանին կամ չհետևել։ Եվ մենք ուզենք, թե չուզենք, ամեն մի վարկյան մեր կյանքի ընտրություն ենք կատարում։ Եթե մարդը մի պահ դադարի ընտրություն անելուց, նշանակում է մարդը մահացավ։ Եթե ոչ ֆիզիկապես, ապա մտավոր կամ հոգևոր առումով։ Ուրեմն շատ կարևոր է մեր կյանքի համար անընդհատ դիտակցումը, որ մենք անընդհատ կանգնած ենք նոր ընտրության առաջ և պիտի կարողանանք հետևելու Աստծո կամքին, իրականացնելու Աստծո խոսքը, թե պարզապես անտարբերության կամ մոռացության մատնենք։ Եվ եթե մենք պիտի մոռացության մատնենք կամ մերժենք Աստծո խոսքը, մենք պիտի հասկանանք ինչից ենք հրաժարվում։ Եվ սա շատ կարևոր է։ Հրաժարվում ենք Աստծո զորությունից, որտեղ Աստծո խոսքը իր մեջ զորություն ունի, Աստծո խոսքը իր մեջ ուժ ունի, պտուղ տալու, մեր կյանքը վերապոխելու և մեր կյանքը առհասարակ դրախտային երանության վերածելու։ Ուրեմն հենց դրա օրինակը Քրիստոս է, բանը Աստծո, Աստծո խոսքը մարմին դարավ, եկավ աշխարհ և մարմին դարավ, և այս խոսքը Աստծո, որ է Քրիստոս, տեսեք ինչ արեց մեր կյանքում և ամբողջ աշխարհում, ինչքան պտղաբեր և ինչքան օգնաբեր պտուղ տվեց Քրիստոս ընդամենը այդ մի սերտնահատիկը, ուրեմն բավականին մեծ զորություն ունի մեր Աստծո խոսքը, և մենք պիտի հասկանանք ու պիտի գիտակցենք, որ մենք ամեն անգամ Աստծո կամքից հրաժարվելով, մենք հրաժարվում ենք աստվածային այդ զորությունից և պտղաբեր լինելու հնարավորությունից։ Կարևոր է, ինչպես հողը սերմի համար, այնպես է սերմը հողի համար, ինչպես որ կարևոր է մարդու սիրտը Աստծո խոսքի համար և Աստծո խոսքը մարդու սրտի համար, որովհետև սերմը եթե կա, սերմի համար անհրաժեշտ է հող, հողն էլ առանց սերմի անպիտան մի բան է դառնում, որովհետև եթե հողը սերմ չունի իր մեջ, պտուղ պիտի չտա, ուրեմն ժամանակի ընթացքում հողը դառնում է ամպերի։ Ինչպես որ մեր սիրտն է քարանում, ինչպես որ մեր սիրտն է դառնում անպտուղ, եթե մենք անտարբեր ենք մնում ամբողջ մի կյանք Աստծո խոսքի հանդեպ
եւ մերժում ենք Աստծո կամքը եւ Աստծո խոսքը մեզ համար մեր կյանքում։ Այս արագի մեջ Քրիստոս 4 տեսակ մարդկային 4 տեսակ է առանձնացնում։ Մարդով ընդհանրապես չի ուզում լսել Աստծո խոսքը եւ անտարբեր է Աստծո խոսքի հանդեպ։ Մարդ, ով ոգևորված է Աստծո խոսքը լսելիս, որտեղ գիտի, որ դա կարևոր է, գիտի, որ դա իր մեջ զորություն ունի, գիտի, որ դա կփրկի իր կյանքը, բայց քանի որ մարդու սիրտը միշտ չի որ պատրաստ է այդ խոսքը ընդունելու և կատարելու, երբեմն մոխսերը, խնդիրները, դժվարությունները մեզ զրկում են այդ հնարավորությունից, որ Աստծո խոսքը մեր մեջ մտավեր լինի, ուրեմն այս դեպքում չորանում են այդ սերմը և շատ կարճ ժամանակ հետո մենք մոռանում ենք, որ մենք ոգևորվել էինք մի ժամանակ և ոգևորված որոշումներ էինք կայացնում, որ հիմա մենք պիտի առաջնորդվենք Աստծո խոսքով։ Երրորդ տեսակը այն մարդիկ են, որոնք նույնպես ընդունում են և կարևորում են Աստծո խոսքը, բայց աշխարհի հոգսերը, նյութական անհանգստություններն ու զբաղմունքը շատ հաճախ մեզ չեն, մեզանից խանում են ամբողջ այն ժամանակը, որը մենք նաև պիտի կարողանայինք տրամադրել Աստծո խոսքի պատվաբերության համար։ Եվ այս դեպքում արդեն աշխարհի հոգսերը, փորձությունները, գայթակղությունները մեզ անընդհատ հետ են պահում Աստծո կամքը կատարելու և Աստծո խոսքի համաձայն ապրելու մեր կյանքը։ Սերմ ցանելու երկու տարբերակ կա։ Կամ կարելի է սերմը հատիկ-հատիկ դնել հողի մեջ, կամ կարելի է պարզապես վերցնել ապրող ձեռքի և շաղ տալ։ Ինչի ենք հատիկ-հատիկ դնում, երբ ենք հատիկ-հատիկ դնում սերմը, երբ որ քիչ է սերմը, երբ որ մենք ափսոսում ենք, երբ քիչ է։ Այն, որ ասում է սերմացանը ելավ սերմանելու, այսինքն ոչ թե հատիկ-հատիկ, այլ առավոտ է, սա նշանակում է և սա խորհուրդ այն բանի, որ Աստված իր սերը, իր ողորմությունը, իր խոսքը առատորեն մաշվում է ամբողջ աշխարհին և բոլոր մարդկանց։ Եվ բնականաբար առատորեն մաշվելով Աստված նաև ակնկալում է, որ մենք կարողանանք պտուղ տալ։ Հիմա առաջին տեսակը այս արագի մեջ, մարդկային առաջին տեսակը, եթե մենք քննելու լինենք, ընդհանրապես ուրիշ չկա այս դեպքում, այս մարդկանց պարագայում, որ ինչ որ բան այս մարդկանց կյանքում կփոխվի։ Այս դեպքում երևի թե ամենաշատ բանը, որ մենք կարող ենք անել, այս մարդկանց համար աղոթենք այս տեսակ մարդկանց համար, որպեսզի մի օր կարողանանք գիտակցել և հասկանալ։ Մյուս երկու տեսակները մարդկային, որ այս առակի մեջ նշվում են, ինչ-որ առումով մեզ ուրիշ տալիս է, որ ինչ-որ բան կարող է փոխվել իրենց կյանքում։ Պարզապես երկու դեպքում է, այն որ սերմը ընկնում է ժայռոտը, որտեղ հողը քիչ է, մի փոքր աճում է, բայց քանի որ արմատները խորը չեն և արևից չորանում է միանգամից, և մյուս հատիկը, որ ընկնում է քշերի մեջ և քշերը խեղդում է, այս երկու տեսակների դեպքում է, տեսեք, մի այսպես փորձությունների ու գայթակղությունների հոսան է կարծես թե գալիս, այդ սերմը խլուտ տանում է։ Մենք այս դեպքում արդեն ինչ պիտի անենք, մենք պիտի փորձենք մի տեսակ պատներ սարքել, որ այդ հոսանքը մեր կյանքում շատ մեծ ավերածություն չգործի։ Դա եսասիրության քարն է, որ պիտի կոտրենք, հարասիրության քարն է, որ պիտի կոտրենք, հպարտության, մեծամտության, նախանձի, չարության առհասարակ քարն է, որ մենք պիտի կոտրենք։ Եվ տեսեք, եթե դուք հող եք, չեմ շախտում, ցանկացած մարդ, չի տանում միանգամից սերմերը շախ տալիս այդ հողի մեջ, նա խորը հողը խորում է, քարերը մաքրում է, առանձնացնում է, եթե այնտեղ կա կոշտ զանգվածներ, փոքրեցնում և մանրացում, այսինքն փորձում են այգեգործները որևէ բան սերմանելիս, նախ և առաջ մշակել հողը, վարել, մաքրել, քարերից, մոլախոտերից, որպեսզի իրենց
սերմանածը ըստ արժանույն մտուղ տա։ Ուրեմն սերմանելուց առաջ նախ պետք է քարերը պատել։ Եվ սա նույնպես օրինակ է յուրաքանչյուրիս և պատկամ յուրաքանչյուրիս, որ մենք, երբ որ ուզում ենք, որ Աստծո խոսքը մեր կյանքում պտղաբեր լինի, ուրեմն մեր սրտի քարերը պիտի մաքրենք և հեռացնենք, մեր սրտից պիտի հեռացնենք եսասիրության քարը, չարիքը, մեծամտությունը, հպարտությունը, և այլն, և այլն, ցավոք սրտի այդ քարերը մեր սրտում բավականին շատ են։ Հոգևոր մեր կյանքի համար, իհարկե, շատ կարևոր և շատ իդեալական է ամենավերջին օրինակը, երբ որ պարարտ հողի մեջ է սերմը ընկնում, և այս սերմը մտուղ է տալիս մեկի դիմաց 30, 60 կամ 100։ Եվ Քրիստոս վերջում ավելացնում է, ով ականջ ունի լսելու տող լսի։ Եվ շատ հետաքրքիր ու շատ կարևոր է, ինչպես ենք մենք լսում Քրիստոսին։ Միայն ականջով, թե նաև սրտով։ Լսում ենք և հավատում ենք, թե պարզապես լսում ենք և փաստում ենք, որ իմաստուն խոսքեր է սրա։ Արդյոք Աստծո խոսքը մեր կյանքում իրապես պտուղ է տալիս։ Միթե մենք նման ենք Աստծուն, ում մենք հավատում ենք։ Սա ամենալավ ու ամենակարևոր հարցն է ստուգելու, մենք լսում ենք Աստծո խոսքը, թե ոչ։ Արդյոք մենք նման ենք Աստծուն, որին մենք հավատում ենք։ Չէ՞ որ եթե մենք ասում ենք հավատում ենք Աստծուն, ուրեմն պիտի նմանվենք Աստծուն։ Եվ մենք գիտենք նաև, որ Աստված սեր է, եթե հավատում ենք Աստծուն, ուրեմն պիտի սիրենք Աստծուն, և Աստծուն, և մեր նմանին։ Արդյոք մենք ապրում ենք այդ սիրով։ Արդյոք Աստվածային այդ սերը մեր կյանքի ամենակարևոր պայմաններից մեկն է։ Եվ արդյոք Աստվածային այդ սիրով պատկանը մենք լսենք միայն ականջով, թե նաև լսենք մեր ամբողջ սրտով, մտքով և հոգով։ Եթե լսենք սրտով նաև, ուրեմն մեր կյանքը պետք է որ լուսավոր լինի։ Պիտի որ կարողանանք մեր կյանքի դժվարությունները ու կայքարությունները այդ սիրով և այդ լույսով հաղթահարել։ Եթե լսենք մտքով Աստծո խոսքը նաև, ուրեմն մենք միշտ պիտի առիթը բաց չթողնենք մտածելու, արդյոք մեր գործերը համապատասխանում են Աստծո կամքին և Աստվածային պատկանին։ Եվ եթե Աստվածային այդ սիրով մենք չենք կարող, ուրեմն մենք մեր հավատքի հետ իրականում բավականին լուրջ խնդիրներ ունենք։ Իրականում, երբ որ մենք խոսում ենք անհավատության մասին, անհավատ մարդը նա չի, ով ասում, միայն նա չի, ով ասում է Աստված գոյություն չունի, այլ նաև այն մարդն է, ով թեև ասում է, որ Աստված գոյություն ունի, բայց իր կյանքը, իր գործերը վկայում են, իր կյանքը, իր գործերը վկայում են, որ Աստված գոյություն չունի։ Այսինքն, ասելով և միայն բերանացի խոստովանելով չէ, որ մենք մեզ հավատացյալ ենք կոչում, այդ սիրով է և հավատքով, որով մենք պիտի կարողանանք ապրել և փաստել, որ մենք հավատում ենք Աստծուն։ Օրինակ, շատ հաճախ լինում այնպես, որ մարդիկ ասում են, որ ավետարան կարդալ չեն կարողանում, ինչ որ պատ խանգարում, այսօր ամենատարածված երևույթներից մեկն է։ Գիտեք, շատ հաճախ ես չեմ կարողանում ավետարան կարդալ, բայց իրականում ես սուտ եմ ասում, ոչ թե չեմ կարողանում, այլ չեմ ուզում, և սա իմ ընտրությունն է։ Եվ այսօր շատ տարածված երևույթ է, շատ ու շատ մարդիկ հավատացյալներ եկեղեցի են գալիս և ասում, գիտես դրա, ես չեմ կարողանում ավետարան կարդալ, երկուտով կարդում եմ կումս տանում եմ, կամ ընդհանրապես չեմ կարողանում ձեռքս վերցնել սուրգիրքը և կարդալ։ Իրականում չկա այդպիսի հարց, թե չեմ կարողանում,
Parzapes չեն ուզում։ Parzapes ուզում են։ Որովհետև իրականում եկ Աստծո խոսքը ինչպես ես սկզբում ասացի եւ այնպես չեմ ծածրանա անընդհատ կրկնել։ Իր մեջ ունի սորություն։ Եվ սա այնպեսի դիրք չէ։ Ես միշտ փորձել եմ համեմատել։ Ես այո, երբեմն դժվարանում եմ սահմանված կարգամած, այն իմ ամենօրյա ընթերցանություններ ավետարան, երբեմն լինում եմ պես, որ չեմ կարողանում արդար, ավելի չեմ ուզում կապցուլանում։ Բայց հետո ինձ բռնացնում եմ այն մտքի վրա, որ ես ավետարանը, կարգամնոր կտակարանը այսօրվա, այն որ ես ծրագրավորել էի ըստ հերթականության ընթերցել, չընթերցեցի։ Եվ հետո ինձ բռնացնում եմ այն մտքի վրա, որ ես դրա փոխարեն ընթերցել եմ մոտավորապես 10 էջ ուրիշ նյութ։ Ու ես մտածում եմ, լավ, ինչի կարելի է այդ 10 նյութը կարդալ մեծ հաճույքով, ավետարանի մի գլուխը, որ ընդամենը 1 էջ կամ 2 էջ պիտի լինի, մաքսիմում 2 էջ։ Հաշատ հազվադ է մենք։ Սովորաբար միշտ մի տպագի էջ կարող է լինել։ Ուրեմն, ինչի համար մենք ես ընդհանրեն ես մի հեճի չենք կարողանում կարդալ։ Եվ ամեն անգամ այս մտքի վրա ինձ բռնացնելով, ես գալիս եմ կրկին ու կրկին այն եզրահանգմանը, որ ավետարանի ընթերցանությունը սովորական գրքի կամ սովորական հոդվածի կամ նյութի ընթերցանություն չի։ Որտեւ եթե երբոր ես կարդացի, ես պիտի կարողանամ այդ օրինակը իմ կյանքում իրականություն դարձնել։ Սա այնպեսի մի բան չի, որ ես կարդացի եւ անցա, կարդացի, հետաքրքիր էր եւ շարունակեցի։ Ես չեմ կարող կարդալուց հետո սովորականի նման ապրել։ Ամենամեծ եւ ամենակարևոր պատասխանատվություն է ստեղ։ Չէ՞ որ ավետարանի ամենօրյա ընթերցանությունը մեզ օր-օրի ապելու ու ավելի փոխում է։ Չի կարող Աստծո խոսքը մեզ չփոխել։ Չի կարող Աստծո զորությունը մեր կյանքում իր ներգործությունը չունենալ։ Եվ իրապես Աստծո ամեն մի խոսքը իր մեջ ունի զորություն։ Եվ այդ զորությունը ինքը իրենով նաև պարտավորեցնող է յուրաքանչյուրիս, յուրաքանչյուրիս ոչ անուն պատասխանատվության։ Որովհետև որքանով մենք այդ պատասխանատվությունը կվերցնենք, այնքանով հաճույքով կկարդանք եւ ավետարանի ներկայացումը մեր կյանքում իրական կլինի։ Որքանով կծուլանանք, այնքան մենք չենք կարողանա սուրբ գիրքը բացել եւ կարդալ։ Գիրեք շատ հաճախ մենք խնդիր ունենք այսօր Աստծո խոսքը լսելու։ Իրապես մեծ խնդիր ունենք։ Թվում է, թե բոլոր տեղերում խոսվում է Աստծո մասին։ Հեռուստատեսությամբ, ռադիոյով, ինտերնետով, թերթերում, գրքեր են հրատարակում, դպրոցում, ամենուր կարծես թե հասանելի է, ամեն մարդու կարծես թե հասանելի Աստծո խոսքը։ Բայց այդ ամենով հանդերձ, այսօր առավել քան երբ է, Աստծո խոսքի կարիք ու պակաս կա մեր կյանքում։ Որովհետև Աստծո խոսքը միայն նրա համար չի, որ ամեն տեղ լոզունգների նման փակցվի անընդհատ մեր աչքի առաջ։ Աստծո խոսքը մեր սրտում պիտի լինի, մեր հոգում և մեր մտքում պիտի լինի։ Եվ այսօր յուրաքանչյուրիս համար կարևոր խնդիր է, թվում է, թե ինչ խնդիր կա, ամեն տեղ քարոզվում է Աստված։ Բայց մենք ամենապարզ քարոզից ենք զրկում ինքներս մեզ։ Այսօր ստեղծվում են աստվածաբանական լուրջ ինստիտուտներ, նոր աստվածաբանական ուղղություններ։ Տեսնենք, ինչքան բարդ խնդիրներ են քննարկվում, Աստվածաշնչյան ինչքան նոր-նոր ուսումնասիրություններ, նոր-նոր հրատարակություններ, նոր-նոր բացահայտումներ, բայց դրանից մեր կյանքը ավելի լավ չի դառնում։ Ես չեմ ասում դրանք սխալ են կամ վատ են, իհարկե դրանք անհրաժեշտ են, բայց դրանք գիտության համար են անհրաժեշտ։ Աստվածաբանությունը որպես գիտություն առարկա։ Բայց մարդկային մեր կյանքի համար պետք է ընդհանեն Աստծո խոսքը, պարզ խոսքը։ Ես այդ օրինակը հաճախ եմ հիշում, երբ որ ես ինքս էլ շատ առիթում եմ ունենում քարոզել, տարբեր լսարաններում, այստեղ, եկեղեցում, եկեղեցուց դուրս, դպրոցում, տարբեր տեղեր, որտեղ որ հնարավոր է։ Բայց երբ որ հաճախ առիթ է լինում, երբ որ մանավանդ անհավատ մարդու, ավելի ճիշտ անհավատ չէ,
Մարդ ով ծանոթ չի նոր կտակարանին, ընդհանրապես ծանոթ չի եղել։ Նման մարդկանց հաճախ հանդիպում եմ այսօր։ Լինում են, մարդիկ գալիս են, ինչ որ հարցով դիմում են եկեղեցում ես, եւ ես հարցնում եմ դու լսել ես Քրիստոսի խաչելության մասին։ Մարդը լսել է Քրիստոսանն, բայց ի՞նչ է խաչելությունը։ Ինչ որ շատ, այսպես ընդհանուր բան է, բայց նոր կտակարանի ծանոթ չեն։ Եվ անկեղծ ասած, ես մեծ հաճույքով պատմում եմ այս մարդուն ընդամենը, որ Քրիստոս եկավ աշխարհ, մարդացավ, Սուրբ Հույս Մարիամից ծնվեց, շրջեց աշխարհում, մարդկանց մեջ եղավ, քարոզեց, բժշկեց, հրաշքներ գործեց, և հետո Փարիսեցիների կողմից դատապարտվեց մահվան, չարչարվեց, խաչվեց և երրորդ օրը պատմություն առաջացավ։ Գիտեք, սա պարզապես պատմություն չի, սա մեր կյանքն է։ Եվ ամեն անգամ, երբ ես այս պարզ պատմությունը նոր կտակարանի անտեղյակ մարդու ես պատմում եմ, վերջում ես հասկանում եմ, որ ես պատմությունը ապշատ ինձ էր պետք, քան իրան։ Ես որ նույն այդ թեմաների շուրջ բազմաթիվ անգամներ ես քարոզներ խոսել եմ, դասախոսություններ կարդացել եմ, տարբեր դերերում, արդեն 15 տարի։ Բայց այդքանով հանդերձ ես գալիս եմ այն գիտակցության և կանում եմ այն փաստյանը, որ ես երբեմն ես պարզ պատմությունն եմ մոռանում, որտեղ սա է ինձ կյանք տվող իրականը, որովհետև ես առաջին բանը, որ ինձ մխիթարել և ուրախացրել է ինձ իբրև հավատացյալ մարդու, իբրև Քրիստոսի, ես պարզ պատմությունն է։ Եղավ այդպիսի մի դեպք, երբ որ քարոզից հետո հերթական հավատացյալներից մեկը մոտեցավ, ասաց, որ այս անգամ ոչ թե ձեր քարոզը նախորդ քարոզների պես չէ, ավելի շատ կրկնություն էր։ Ասում եմ շատ լավ, եթե գուցե այդպես է։ Բայց իրականում մեկ ուրիշը մոտեցավ, ասաց, որ ինձ համար շատ հետաքրքիր էր և շատ բան հասկացա և իմ կյանքում շատ բան փոխվեց այս քարոզից հետո։ Իրականում, տեսեք, նույն բանը մարդու համար իրապես կարող է լինել կրկնություն, բայց մեկ ուրիշի համար կարող է կրկնության հույս լինել, երբ որ մարդը մանավանդ անտերյակ է իմարդ, նայած թե մարդը ոնց է լսում, նայած թե որքանով մարդը պատրաստ է Աստծո խոսքը լսելու կամ ընդունելու կամ ոչ։ Այն, որ շատ հաճախ մարդիկ այս առակին նորից անդրադառնան, ասում են, տեսեք, ինչպես որ այս առակի մեջ օրինակը կա, 4 տեսակներ մարդկային, և արդեն որոշված է, որ սա այսպիսին է, սա այնպիսին է, այնպիսին է։ Հիմա մեր խնդիրը ո՞ն է, Աստվածուն չի ուզում մեզանից։ Մեկիս կյանքում այն փուշն է, մեկիս կյանքում այն շերտն է, մեկը ճանապարհի եսին, խաղից դուրս վիճակում ապրում ենք, մեկն էլ պարատող ունի իր սրտի մեջ, որտեղ որ ասում է։ Հիմա այդպես որոշված է։ Շատերը այսպես փորձում են իրենց արդարացնել, բայց իրականում ոչինչ որոշված չէ։ Եվ թե մեր սիրտը այս 4-ից որ տեսակը կլինի, դա նախապես որոշված չէ։ Դա մեր բնության, մեր էության հարց չէ, սա մեր կամքի խնդիրն է, որքանով մենք կկամենանք ձգտել կատարելության և մաքրել մեր սիրտը ամեն տեսակ խանգարող խարերից, որքանով մենք կմշակենք և կհերկենք մեր սիրտը։ Բոլորս էլ գիտենք, որ եթե մեր սիրտը չմշակվի, չհերկվի, այդ քարերը չմաքրվեն, մենք ամբողջ կյանքում էլ այդպես էլ անպտուղ կապրենք։ Եվ որպես կանոն հաճախ մենք գտնում ենք տարբեր տեսակի տխուր հոգեվիճակների մեջ, մանավանդ այսօրվա իրականության մեջ, ցավոք սրտի, կարծես թե ազգովին դեպրեսիայի մեջ ենք, ամեն մեկս ինչ-որ խնդիր ունենք, ամեն մեկս մեր խնդիրներով, մեր հոգսերով։ Գուցե եթե այդ խնդիրների մեծ մասը արդարացված են և իրականում դրան մեզ անհանգստանում, և կա, իհարկե կա, բայց
Հաճա մենք ասում ենք եւ լսում ենք այսպիսի արտահայտություններ, որ մարդիկ ինչ որ կյանքից հիասթափված, տխրած, հոգնած իրականությունից ասում են, որ հոգնել եմ այս կյանքից, չեմ կարողանում ապրել, հոգնել եմ պահ պահից, հոգնել եմ եկեղեցի կանգնել, հոգնել եմ բարի գործ անելուց. Բայց իրականում ոչ թե մենք հոգնում ենք կամ հոգնել ենք պահքից, աղոթքից, բարի գործերից, այլ պարզապես հոգնում ենք մենք մեզանից, մենք սա չենք ուզում գիտակցենք, մենք հոգնում ենք մեր սրտի այդ ծանրությունից, այդ քարերից, որ անընդհատ մեզ ձգում է դեպի ներքև, իրականում մենք մեզանից ենք հոգնում, եւ մեր ոգևոր կյանքի համար սա շատ կարևոր բացահայտում է։ Գիտեք, հավատքի մեջ շատ ամեն ինչ ավելի պարզ է, եւ ոգևոր կյանքում մարդ եւ Աստված հարաբերության մեջ, ինչպես եւ մարդ ու մարդ հարաբերության մեջ, շատ կարևոր է շիտակ լինելը, պարզ լինելը, իրեն իրենց անուններով կոչել։ Ինչպես որ մարդկային հարաբերությունների մեջ մենք չենք կարողանում իրեն իրենց անուններով կոչել, եւ արդյունքում ստիպված է լինում մարդկանց խաբելու, նոր կերտիկներ ու ստեր օրինելու, ձևապաշտություն, երես պաշտություն անելու, շողոքորթելու եւ այլն եւ այլն։ Բայց մարդ եւ Աստված հարաբերության մեջ մենք չենք կարող, լավ, մարդկանցից ինչ որ բան թաքցրեցին, քողարկեցին, Աստծո ինչ պիտի թաքցնի, կամ Աստծո ինչպես պիտի ստեն։ Եվ եթե մենք ստում ենք Աստծո, արդյոք մենք մտածում ենք, որ Աստված մեզ հավատաց, Աստված մեզ չի, մեր ստին չի հավատում, Աստված մեզ է հավատում։ Ես շատ կարևոր է հասկանալու եւ գիտակցելու, որ իրականում մենք մեզանից ենք հաճախում, մեր մեջ եղած այդ չարիքից, նենգությունից, փոքրոգությունից, մեղավոր տարբեր ու տարբեր իրականություն։ Սա է մեզ հոգնեցնում, սա է, որ անընդհատ խլում է մեր կենսական ուժերն ու կարողությունները, մեզանից խլում է հույսը, ապրելու կարողությունը, եռանդը։ Բավական է մարդը փորձի այդ քարերը հանի, հանի իր սրտի մեջից, այս մարդու կյանքը իմաստ է ստանում, եւ բոլորիս պարագային կարծեմ, թե այդպես է։ Եվ վերջում, ինչ որ առումով, փոխաբերական իմաստով, այդ սերմերը նաեւ մենք մարդիկ ենք, հաճախ մենք գտնում ենք ճանապարհի դուրս, ճանապարհի եզերքին, կամ ապրում ենք ճանապարհից դուրս, իրականում ես կտրված, որևէ բան մեզ չի հետաքրքրում, այն խաղից դուրս վիճակում։ Կան այդպիսի մարդիկ այսօր, որ իրենք իրենց կյանքն է, իրենք անտարբեր են այն ամենի նկատմամբ, ինչ որ իշխանությունը ձեռք ունեն։ Երբեմն եւ որպես կանոն ոչ պատասխանատվություն են կրում իրենց շուրջը դեր ունեցողի նկատմամբ, ոչ մեղավոր են իրենց զգում, թե ինչ է տեղ ունենում իր շուրջը, ոչ մի բանի իրենք իրենց, պարզապես անտարբեր կյանքով ապրում են։ Մեզանից շատերը նման են այն ժայռի վրա ընկած սերմի, երբ որ մեր հետաքրքրությունը այնքան է, որքանով մեզանից ջանք չի պահանջվում, ասենք եթե ես պիտի բարի գործ անեմ, խնդրեմ անեմ, այնքան ժամանակ, քանի դեռ ես, դա հեշտ է ստացվում, երբ որ պիտի արդեն ջանք թափեմ, ինձանից ինչ-որ բան պիտի կորզեմ, ինքս ինձ ինչ-որ հարցում ստիպեմ, նեղություն պատճառեմ, արդեն այդքանով դրանից ավել ես չեմ անցնի։ Շատ հաճախ այս ժարի վրա ընկած սերմերը նման են այս տեսակ մարդկանց, այն որ ավելորդից իրենց բարեգործություն են անում, բարի գործ են, բայց իրենց ավելացածից, որ իրենց նեղություն չեն տա, պարզապես։ Ինչ շատ մարդիկ նման են այս սերմին, որը ընկնում են ճշերի մեջ, երբ որ մենք էլի պատրաստ ենք Աստծո կամքի համաձայն ապրելու, բայց ընդամենը այնքան ժամանակ, քանի դեռ գայթակղություններ ու փորձություններ չեն եղել մեր կյանքում, բայց երբ որ լինում են, մենք միշտ որպես կանոն ընդունում ենք աշխարհը։ Սա այն տեսակներն էին, որոնք սերմնացանի առակը մեզ տալիս է, ոչ թե պարզապես որպես օրինակ, այլ որպես կյանքի ուղեցույց։
Կարա մի մարդը լինի այդ սահմանի ես ճանապարհի ես ընկած է մի նման, մի մարդու կյանքը լինի ժայռոտ տեղ ընկած է մի նման, մյուս մարդը լինի փշերի մեջ ընկած է մի նման, և չորրորդը կարող է լինել պարարտի մեջ ընկած այդ սերմի նման կյանքը։ Բայց պարտադիր չի, որ սրանք տարբեր մարդիկ լինեն, որովհետև այս չորսը հոգեվիճակները կարող է ապրել մեկ մարդ և մեզանից յուրաքանչյուրը։ Եվ վստահ եղեք, որ բոլորս էլ այս չորսը տեսակները ապրել ենք, երբևէ մենք չենք ընթացում, բոլորս էլ ունեցել մի օր եղել ենք այդ ճանապարհի եզրին ընկած սեղմի նման, անպտուղ, անտարբեր, անպատասխանատու, հետո հասկացել ենք, որ չի կարելի այսպես երկարամդել, չի կարելի այսպես առանց պատասխանատվության ու առանց հետաքրքրության պարզապես երկարամդել մի կյանք, և փորձել ենք ավելի նմանվել այդ երկրորդ օրինակին, երբ որ սեղմը ընկնում է ժայռոտը, ոգևորվեցինք, ուրախացանք, իրեք, որ ոգևորությունը ոգևոր կյանքի համար չէ և անտեղին մի բան է, որտև ինչպես որ ոգևորվում ենք արագ, այնքան արագ է մարում ենք ոգևորությունը և տակը ոչինչ չի մնում ես, ուրեմն, բայց որպես կանոն ես ճանապարհը մենք ացնում ենք, ոգևորվում ենք, ուրախանում ենք, կրճվում ենք, ուրախ, շատ լավ է, մխիթարվում ենք, ինչ լավն է Աստծո խոսքը, ինչ լավ է, որ կա մեկը, որպես անմնացող կերպով սիրում ենք, ինչ լավ է, որ հիանում ենք, երբ որ այս աշխարհում, որ ամեն մարդ կարծես թե մեզ չարությամբ է նայում և պատրաստ է մեզ հոշոտելու, հանկարծ գտնում ենք ինչ-որ մեկին, իդեպս Քրիստոսի, որը մեզ հենց այդպես սիրում է, առանց որը մեզ չի ասում փոխվի, լավերին ես կես կսիրեմ, չի ասում այսպիսին դարձի ես կես, ուղղակի մեզ սիրում եմ, առանց պատճառի, և մենք ոգևորվում ենք այս փաստից, ուրախանում ենք, որ ի վերջո այս աշխարհում կա մեկը, որը մեզ կարող է հենց այդպես սիրել, բայց հենց որ հարցը հասնում է նրա, որ մենք էլ իրեն պիտի սիրենք, այստեղ մենք արդեն այդ ոգևորությունը մի անգամից մարում ենք, որտեղ մեզ միշտ դուր է գալիս, որ մեզ սիրեն, մենք էլ պարզապես դրա պայմանը, իսկ այդպես չի լինում երբեք, բնականաբար սերը ենթադրում է պատասխանատվություն, մանավանդ այն սերը, որը մեզ տվեց Քրիստոս, որովհետև այդ սիրով ապրելով է, որ մենք պիտի նմանենք Աստծուն, և մեր հավատքի ամբողջ խորհուրդը այս է, որ եթե մենք հավատում ենք Աստծուն, արդյոք մենք ձգտում ենք նմանվելու Աստծուն։ Եվ երբեմն լինում է մեր կյանքում այնպես, որ մենք նմանվում ենք այն սերմին, որ ընդունում է փշերի մեջ, ընդունում ենք Աստծո խոսքը, պտուղ ենք տալիս, բայց երբեմն հոգսեր, աշխարհի հանգամանքներ, աշխարհի կյանքը թույլ չի տալիս, որ մենք ավելի ժամանակ դրամատենք այդ հոգսերին, և երանիտ է, որ մենք մի օր հասնենք կատարելության այն օրինակին, երբ որ պիտի նմանվենք այդ պարարտոնին, որտեղ որ այդ սերը պիտի առատոր են պտղով տա, առատոր են պիտի պտղամբեր լինի։ Ուրեմն Աստծո խոսքը մեզ համար այսպիսի կարևոր մի ուղղություն է, և Աստծո խոսքը այդ մի սերմի հատիկը մեր կյանքում այսպիսի ճանապարհ կարող է մեզ առաջնորդել, այսպիսի կարևոր երկար պատասխանատու ճանապարհ, ճանապարհի եզրից հասնելու մինչև պարարտքի օրինակը, որպեսզի կարողանանք իրապես կատարելության մեր ձգտումը, փրկության մեր լույսը, մխիթարությունն ու ուրախությունը տևական ու մշտական դարձնենք մեր ամբողջ կյանքի համար։ Ուրեմն ես կարող եմ, և բոլոր դեպքերում կարող եք լսել շատ ու շատ բարձր հնչող հարուստներ, կարող եք շատ գեղեցիկ դարձվածներ, կարող ենք շատ գեղեցիկ ձևակերպումներ լսել Աստծո խոսքի վերաբերյալ, բայց կարող ենք ամեն սրտի ոչինչ չասել, մի պահ կարող ենք ոգևորվել, և հետո այդ ամեն ինչը կարող է մարել, ինչպես որ հանկարծակի բռնակվեց, այդպես էլ հանկարծակի կարող է մարել, բայց այն ինչ որ կա դուր պտակարան, սա է այդ սերը, որ պիտի պտուղ տա մեր կյանքը, և սրա մասին պետք չի բարձր ճառել, պետք չի գեղեցիկ դարձվածքներով և գեղեցիկ ձևակերպումներով Աստծո խոսքը մատուցել մենք Աստծուն։ Ամենապարզ օրինակը Քրիստոսի խոսքի, Աստծո օրինակը Քրիստոսի երկրային կյանքը, այն ինչ որ մեզ նոր կտակարանը տալիս, շատ պարզ, շատ հստակ Աստծո խոսքը փոխանցում է յուրաքանչյուրիս, և այդ խոսքը իր մեջ պարունակում է այնպիսի սորություն,
որով մենք կարող ենք մի ամբողջ կյանք ապրել։ Ուրեմն ես չեմ ուզում այդ զորության գաղտնիքները բացահայտել, ավելի չեմ կարող բացահայտել բարերով։ Երբ որ ինքներդ կընթերցեք Սուրբ Գիրքը, իրապես ձեր սիրտը այդ քարերից մաքրելուց հետո, ձեր սիրտը հերկելով, մշակելով և դրանից հետո, երբ որ Աստծո խոսքը կարդա, ինքներդ կտեսնեք այդ զորությունը։ Եվ դա բացատրելի է մարդկային խոսքով։ Այդ զորությունը պետք է չի բարերով փոխանցել, դա մեր սեփական կյանքով է, որ մենք պիտի կարողանանք մարդկանցից տալ։ Այդ պտուղը այդ մեր սեփական կյանքն է, Աստծո կամքի համաձայն պատվիրակապահության և հարակիմության ապրված կյանք։ Այս սերնացանի առաքի մասին այսքանը։